երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանում է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք գրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացներ, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Թող Աստված օրհնի մեզ, մեր սրտերը պատրաստ լինեն Տիրոջ համար։ Ամեն ինչ որ Տերը մեզ հետ խոսա, մենք հնազանդվելու ընտրություն որոշում ունենանք։ Ես ուզում եմ այսօր խոսեմ Տիրոջ իրավունքի եւ արդարության sense պատվիրաններից մեկի մասին, որ Տերը իր ժողովրդին տվել է եւ դա sense ասած ոչ միայն իր սեփական ժողովրդի համար, այլ ամեն մարդու համար, որ Աստծո իրավացի արդարացի պահանջն է ներկայացնում։ Խոսքը գնում է սուտ մի խոսիր։ Սրա մասին պիտի խոսեմ եւ նախ սա պիտի ասեմ ձեզ, որ իրականությունը սա է, որ ոչ միայն Սուրբ Գիրքը, այլ հենց իրականությունն է, ճշմարտությունն է ասում, որ Աստված նախ անփոփոխ է, հավիտյան անփոփոխ է։ Կուզեմ, որ նախ սրա վրա ուշադրություն դարձնենք։ Այսինքն մենք գիտենք, տեսնում ենք, մեր շրջապատը, մարդիկ, երևույթները զարգանում են, փոփոխվում են, ասես մեծանում են, փոքրանում են կամ ծնվում ու մեռնում են, բայց Աստված ինչպես որ կա, Աստծո Սուրբ Երամիայությունը, ինչպես որ կա իր բոլոր կարողությունների մեջ, իր բոլոր բնութագրերի մեջ, իր բոլոր, ասենց ասած, վերաբերմունքների մեջ մնում է նույնը, նա հավիտյան անփոփոխ անձ է, այսինքն ժամերը, ժամանակները չեն ազդում Տիրոջ վրա, օրինակ մարդը, որ գիտենք ժամանակը անցնում է, սկսում է ուժից ընկնել, տեսողություն կորցնել, չէ, առողջություն կորցնել, փոփոխվել, միտքն է տկարանում, բայց Աստծո վրա ոչինչ չի ազդում, Աստված հավիտյանից եկել է եւ հավիտյան էլ կլինի, եւ ինքը միշտ եղել է կատարյալ անձ, այն ինչ որ, ասենց ասած, ինքը ունի, ինչով որ ինքը բնութագրվում է, կատարելության մեջ է։ Եթե նրա զորության մասին խոսենք, նա կատարյալ զորության Տեր է։ Նա տեղ չունի, որ ավելանա, աճի էլ ավելի զորավոր դառնա։ Եթե սրբության մասին խոսենք, նա կատարյալ սուրբ է, կատարյալ մաքուր է, կատարյալ արդար է, կատարյալ սիրող է։ Եթե սիրո մասին խոսենք, այսինքն իր բոլոր բնութագրերով նա մնում է նույնը, չի փոփոխվում։ Եվ սա շատ կարևոր է մեր համար, ամեն մեկիս համար այսպես ճանաչել Տիրոջը, որովհետև այստեղից գալիս է նաև, այստեղից բխում է նաև մեր հաստատուն, ասենց ասած, վերաբերմունքը Աստծո նկատմամբ, մեր անկասկած վերաբերմունքը Աստծո նկատմամբ, որ մենք կարող ենք ճանաչել Աստծուն ու իմանալ այս ճանաչողությունը ճշմարիտ է եւ այս ճանաչողությունով պիտի ապաշտենք Տիրոջը։ Ուզեմ օրինակ Եբրայեցիս թղթից կարդամ առաջի գլխից 10-ից 12 համարները, որ հենց վկայություն են տալիս Տիրոջ հավիտյան անփոփոխ լինելու մասին, ասում է. «Եվ դու ով Տեր, ի սկզբանե երկիրը հիմնեցիր եւ երկինքները քո ձեռքի գործն են։ Նրանք կկորչեն, բայց դու կկենաս, կմնաս, եւ ամենը ձորձի պես կմաշվեն, եւ վերարկուի պես կգալարես նրանց եւ կփոխվեն, բայց դու նույնն ես եւ քո տարիները չեն պակասի»։ Շատ դարձեցիք, ասենց շատ հաստատուն բաների մասին խոսեց, երկինք, երկիր, որ այսպես որ նայում են կարծես թե ինչպես ինչ կարող է պատահել, որ դրանք փոխվեն, անցնեն, վերանան, բայց երբ որ անգամ ասում է, այս բաները կգալարվեն, կմաշվեն, կփոխվեն, բայց դու Տեր նույնն ես, դու նույնն ես, քո տարիները չեն պակասի։ Իրոք էսպես է, որ Աստված չի փոխվում, այն իրավացի պահանջները, արդար պահանջները, որ Աստված ունի, այն ինչ որ արդարություն եւ իրավունք է համարվում եւ Աստվածը դա մեզ
մեզանից պահանջում է այդպես ապրել, վարվել, Տիրոջ մոտ երբեք չեն փոխվում։ Որովհետև հենց այն պատվիրանը, որի մասին ասեցի, սուտ մի խոսիր, մի ստիր, սա Աստծո գիտենք, տասնաբանյա պատվիրանից է եւ սա մի արդարացի պահանջ է, իրավացի պահանջ է։ Իրավունք, որ մենք ուրիշի հանդեպ պիտի պահպանենք նրա իրավունքը, մենք պիտի իրավունք անենք ուրիշին ճշմարտությամբ վարվելով դիմացինի հետ։ Իհարկե, գիտեք ոնց է, եթե ասենք մենք ճանաչում ենք այսպես Տիրոջը, որ նա իսկապես չի փոխվում այդ հարցերի մեջ, մենք նաև կարող ենք ճիշտ առաջնորդությամբ ապրել։ Ընդհանրապես, եթե հանկարծ ու հանկարծ մարդը այդ միտքը չընդունի, որ օրինակ իր մեջ մտածի, գուցե Աստված էլ է էլի փոխվում։ Այսօր այս բանն է ասում, այս չափանիշն է դրել որպես իրավունքի արդարության չափանիշ, գուցե ուրիշ մի բան, այն միսօր ուրիշ բան։ Գիտեք, այդ դեպքում իրականության մեջ ճշմարտություն գոյություն չէր ունենա։ Այդ դեպքում մենք ընդհանրապես այդ մարդը, այդպես մտածող մարդը չի կարող Աստծուց առաջնորդվի, ինքը հանգիստ կընկնի սատանայի առաջնորդության տակ։ Որովհետև եթե ինքը կասկած ունի Աստծո անփոփոխ լինելու վրա, կասկած ունի, մտածում է փոփոխվող է, հետեւաբար շատ բաներ չարը հենց դրանից օգտվելով կբերի կներկայացնի որպես Աստծո առաջնորդություն ու կասի, հիմա էլ Աստված սա է քեզանից ուզում։ Այս պահի հետ կապված էլ դու կարող ես այսպես վարվել, չնայած որ Աստված այս բանը ասել է, հիմա էլ այս է ասում։ Հենց այն փաստը, որ Սուրբ Գիրքը ուշադրություն դարձրեք, չի փոխվել, Սուրբ Գիրքը գրվել եւ թողնվել է բոլոր մարդկային սերունդներին, բոլոր ժամանակների մարդկանց համար, սա էլ ապացույց է, որ Աստված անփոփոխ է։ Որովհետեւ եթե նայում ենք Սուրբ Գիրքը, դա Աստծո կամքն է, Աստծո կամքի հայտնությունն է մեզ։ Մենք Սուրբ Գրքով ենք իմանում ով է Աստված, ինչպիսին է Աստված եւ ինչ է կամենում, ինչ ծրագրեր ունի, ինչ խորհուրդներ, մտածմունքներ, մոտեցումներ, ինչն է սիրում, ինչն է ատում։ Բայց եթե Աստված փոփոխող լիներ, ուրեմն պիտի ամեն փոփոխության հետ միասին մի հատ Սուրբ Գիրք գրվեր։ Բայց եթե մնացել է նույնը, սա էլ էսա Աստված նույնն է։ Ինչպես գրված է մեկ ուրիշտեղ, Հիսուս Քրիստոսը նույնն է երեք, այսօր եւ հավիտյան։ Ուրեմն մենք պիտի չկասկածենք Տիրոջ վրա։ Եթե իրավացի արդարության պահանջ կա, իմանանք, ինչպես 1000 տարի, ինչպես 2000 տարի առաջ է դա ասվել, պահանջվել եւ նաեւ եթե ասած խախտողներին, զանցանողներին պատիժ կա սամած, հիմա էլ նույնն է։ Ոչ մի բան չի կարող մարդուն արդարացնել անիրավություն անելուց։ Շատ հաճախ ենք մենք ասենք այսպիսի բան խոսք լսում, որ մարդիկ ասում են դե այս հարցում Աստված ինձ կհասկանա։ Այստեղ պետք էր որ ես սուտ խոսայի։ Այսինքն իրանք իրենց արդարացնում են եւ նաեւ ինչ որտեղ էլ մտածում են որ Աստված կընդունի իր արարքը եւ իրեն չի մեղադրի։ Դե որովհետև հոս ճիշտ չէ ասիր, ճշմարտությունը որ ասի, այդտեղ մեծ վնաս կլներ, մարդկանց, ասենք, վնաս կտայի, սենց իրանց արդարացնում են։ Կամ ինչ եմ արել, որ այսպես է մարդ շատերի միտքը, ինչ եմ արել, որ ասել եմ լավ բան չեղավ, արդյունքը բարի չեղավ, սենց են իրանց արդարացնում։ Բարի բանի համար կարելի ասել, այսպես մտածում են, սուտ խոսել։ Բայց նորից եմ ասում, Աստված չի փոփոխվում։ Աստված չի ընդունում այդ պատրվակները, այդ սենց արդարացումները, Տիրոջ մոտ պատվիրանը մնում է հաստատուն։ Արդար է, որ դու ճշմարտությամբ վարվես ու խոսես, ուրեմն այդպես վարվիր։ Չարեցիր կապ չունի, ինչ իրավիճակա, ինչ պատճառա, ինչն է դրթել քեզ, մեղադրելի ես, հանցավոր ես եւ պատժելի ես։ Շատ տարածված ստերի մեջ է օրինակ երեխաներին խաբելը։ Շատերին թվում է, որ իրենց երեխային ուզում են ինչ-որ հարցում հանգստացնեն, խաղեցնեն, ասենք որ կապրիզանում կամ լացում է կամ ինչ-որ մի բանի հետ կապված անհանգստությունի, խաբելով, վախեցնելով, սուտ բաներ ասելով, որ եթե հասան դրան, որ հանգստացրեցին, դե ուրեմն նորմալ է, տեղ ոչ մի բան չկա։ Մարդիկ ասում են, խի երեխային խաբելը մեղ կա, դա երեխա է, հո ես մի բան չարեցի, երեխային ուղղակի իր լավի համար այս բանը ասեցի։ Բայց կապ չունի ժողովուրդ ջան, ինչ-ինչոց է։ Հետո մարդկանց աչքին շատ հաճախ այս մեղքը շատ փոքր է երևում։ Բայց մի բան իմացեք, այն ինչից մարդը հաճախակի է պարտվում,
ավելի շատ է պարտվում, նա ուրեմն այդ ասենց ասած մեղքը ավելին իրան հաղթող ու ավելի զորավոր ասես կարելի ասել, որ նա մեջ բաներ կա, մարդիկ օրինակ մեղքեր կա, որ գուցե մարդը չի արել գործնականը, օրինակ մարդ չի սպաներ, կա չէ պատվիրան մի սպանիր, բայց սուտ մի խոսիր պատվիրանը երևի բոլորն էլ խախտել են, իսկ բոլորը պարտվում են դրանից, եթե դա թույլ բան է, թեթև բան է, խեին այդքան արագ-արագ շուտ-շուտ եւ համատարած պարտություն կրում դրանից, կամ թեկուզ հիշեք հենց այսօր որ աշխարհը այս չար վիճակի մեջ է, որ մեղքով լցված է, անիրավությունով, զրկանքով եւ մարդուն էլ չապաշխարող մարդուն սպասում է հավիտենական կորուստ, ինչից սկսվեց, որտեղից սկսվեց, սատանայի ստից, նա սուտ խոսեց Աստծո ստեղծած մարդուն եւ մարդը ընդունեց դա եւ գործեց եւ մեղքը եղավ եւ աշխարհը ասենց եւ մարդն ու իր ամբողջ ծերունդը ընկավ դատապարտության տակ, այսինքն ստով աշխարհը քանդեց չարը։ Այսօր էլ չարի զենքը, գլխավոր զենքը սատանայի մնում է սուտը, լավ իմացեք։ Ինչ էլ որ անում է ստի ասենց ասած տարատեսակներն են։ Ինքը ռազմավարություն ունի, որ մարդկանց մեղանչել տա, Աստծո դեմ հանի, դատաստանի տանի, որտեվ իրեն քիչ ժամանակ է մնացել, ինքը պիտի դատվի եւ իր չարությունը սա է, շատերը իր հետ այդ դատաստանի մեջ գնան։ Եվ իր հիմնական զենքը դա է։ Այսինքն ինչու եմ սա ասես ներկայացնում, որ մենք հասկանանք, որ իրականությունը էսա, որ դա ծանր բան է։ Թեթև աշկով չնայենք, հանգիստ չվերաբերվենք, այլ կատարյալ ու հաստատ որոշում մարդը պիտի ունենա, որ պիտի հնազանդվի Տիրոջը անկախ ամեն ինչից։ Սուտ պիտի չխոսի, ճշմարտությամբ պիտի վարվի։ Տերը չի ուզում, որպեսզի սատանայի զենքը կամ գործիքը վերցնես, օգտագործես իբր թե Աստծո համար, Աստծո թագավորության համար։ Տիրոջը մոտ ամեն ինչ բարի ու սուրբ է։ Գրված է նրանից, նրանով եւ դեպի նա, այսինքն եթե մի բան պիտի անենք մենք նրանից պիտի լինի, նրանով պիտի լինի, նրա ներկայությամբ, նրա զորությամբ, կարողությամբ եւ Աստծո համար պիտի լինի։ Վերջնական արդյունքը չէ, որ կարևոր է անենց անեն, որ բարի լինի։ Ճանապարհն էլ է կարևոր, թե դու այդ բարին հասնելու համար ինչ ճանապարհ ես ընտրել։ Եթե Աստծո մարդ ես, ուրեմն եւ քո նպատակը պիտի Աստծո կամքի պես լինի, եւ գործողություններդ պիտի արդարությամբ, իրավունքով ու ճշմարիտ լինի։ Նենց չի, որ ոնց որ աշխարհի մեջ տարածված մի հատ լոզունգ կա, նպատակը արդարացնում է միջոցը։ Այդպես բան ասում են, շատ լսած կլինեք։ Այսինքն մարդը դրել է նպատակ, կարևորը հասնի, թե ինչ միջոցով գասնի, կարևոր չի, հենց հասավ այդ նպատակին, այդ միջոցները արդարացված են, կարևորը հասնի, բայց այդպես չի Տիրոջ մոտ։ Հարցը սա չի, որ Աստված միշտ մեզ ստիպում է, որ մենք խոսենք։ Ճշմարիտ լինել, ճշմարիտ խոսել, սուտ չխոսել, այդ չի նշանակում միշտ խոսել։ Իրոք տեղեր կա, հարցեր կան, որ կարող ենք մենք նաև չխոսել, չպատասխանել, չասել։ Տեղ կա Տեր Հիսուս Քրիստոսին բաներ էին հարցնում, Տերը լուր ձեն չէր անում։ Մեկ ուրիշ տեղ օրինակ հիշում եք, Տեր Հիսուս Քրիստոսին եկան շատ վտանգավոր, ասենց ասած հարց տվեցին, ասեցին արժան է որ կայսրին հարկ տանք։ Հարցնողները հրյաներ էին եւ նրանք այդ պահին գտնվում են Հռոմի իշխանության ներքո։ Հռոմը բռնազավթել էր այդ տարածքները եւ նրանք ատում էին հռոմեացիներին։ Եվ այդ տեսակետից ասենց մի հարց տվեցին, որ ոնց որ ասած Տիրոջը մի հատ թակարդի մեջ գցեն, եթե ասեր այո, կասեն տես Հռոմի մարդն է եկել է մեզ Հռոմի առաջին խոնարհեցնելու։ Եթե ոչ պետք է առիթ ստեղծեն, որ Հռոմը արդեն հետաքրքրվեր Տիրոջից որպես իրեն հակառակվող անձ, որ իրան հետևորդներ ունի եւ թշնամացնեն։ Այսպես ասենց կլաուզնիկ ասենց ասա շատ բանենք հարց տվեցին։ Բայց հիշում եք Տիրոջ պատասխանը, Տերը էլի ոչ թե լռեց, բան չասեց, իմաստությունով պատասխանեց։ Կայսրինը կայսրին տվեք, Աստծունը Աստծուն։ Այսինքն ես եմ ուզում ասեմ, որ մարդը երբ որ վճիռ ու որոշում ունենա իրոք, որ պիտի չստի, Տիրոջը պիտի նազանդվի,
ուղիղ է իր սիրտը այս հարցում Աստծո առաջին, Աստծո ուզածն է ուզում, Աստված նրան շնորհ կտա այս հարցում։ Եթե ինքը իրոք այնպես տուփիկային, ասենց ասած, փակուղային իրավիճակի մեջ է, չգիտի ինչպես խոսի ասի, եւ ուզում է Աստծո կամքը կապարել, վճռել է Տերը իրան օրհնելու է, օգնելու է։ Տիրոջ իմաստությունը իրան կտրվի, որ խոսելուց ոչ անիրավություն անի, սուտ խոսի, ոչ էլ որևէ մեկին վնաս տա կամ չարիքի մեջ գցի։ Կամ ասենք, այսպիսի օրինակ էլ կա, որ նորից դատապարտելի է։ Մարդիկ օրինակ մեկ էլ նայում ես գիրք է գրված, բրոշուր է գրված, որտեղ օրինակ մի անձի, մի մարդու հոգևոր դարձի պատմությունն է ներկայացում։ Ինչպես էս մարդը ինչ կյանք ուներ, ինչ ընթացք ուներ, Աստծուն հակառակ, մեկ էլ ահա այս բաները կատարվեցին եւ ինքը Աստծուն դարավ, ընտրեց Հիսուսին իրան կյանքի Տեր ու Փրկիչ։ Հետո պարզվում է, որ իրականության մեջ այն ով որ գրել է նպատակ է հետապնդել, որպեսզի ոնց որ ասած այդ պատմությունով մարդկանց դեպի իբր թե Քրիստոս քաշի, բայց այդ հերոսները, այդ պատմությունը հնարովի են։ Էս էլ Տիրոջ մոտ չի ընդունվում։ Նախ էսի սուտ է, առաջինը սուտ է, որ այդպես եթե պատմություն չկա ու ներկայացված է, երկրորդն էլ գիտեք սրա բանը վնասներից մեկը որն է։ Մեկ ուրիշը sense կարա մտածի։ Կասի ոնց որ այս գրքի մեջ, այս գիրքը հորինված պատմություն է, նմանապես հնարավոր է Սուրբ գրքի մեջ էլ էլի, այն որ Աբրահամի մասն է խոսում, Իսահակի մասն է խոսում։ Էդ էլ է սուտ բաներ է, էլի գրված այնքան որ էդի օգտագործի որ մարդիկ հավատան Աստծուն, ոնց որ իրանց սիրտը շարժվի դեպի Աստված գան։ Այդպես կարա մտածի։ Բայց Տիրոջ Սուրբ գրքի ամեն պատմությունները ճշմարտություններ են։ Ուշադրություն դարձեք, Եհովայի վկա կոչվածներ այդ ռասելականները։ Օրինակ, երբ որ խոսում ես դժողքի մասին, ասում են դե ասում են չկա տես բան։ Ասում ենք ոչ չկա, օրինակ կարդացեք Աղքատ Ղազարոսի մասին Տիրոջ պատմությունը։ Տերը ինչ պատմում էր, դրանք եղած իրական պատմություններ են, դրանք հնարովի բաներ չեն, որտեղ Տերը սուտ երբեք չի խոսում։ Եթե հնարովի լինեն, ուրեմն սուտ դա դուրս գար։ Իսկ իրանք էս են ասում դե դա առական, այսինքն դե դա անիրական է։ Այ քեզ բան։ Եվ դրանով անպատվում են Տիրոջը իրանք։ Բայց իրականությունը սա Տերը երբեք սուտ չի խոսում եւ Տերը նաեւ պահանջ ունի մեզանից սուտ մի խոսիր։ Չարը աշխատանք է տանում որ հավատացյալ ժողովրդի մեջ բան է, ասենց ասած դռներ բացի, այսինքն այնպիսի մի գործ կատարի, որ մարդը չանի էլ, մեղանչի էլ, սուտ էլ խոսա ու հանգիստ լինի մտածելով էսի Աստված ընդունեց նորմալը։ Օրինակ, վարդապետություններ կան, որ մղում են դավանությունները անելու։ Օրինակ, հիվանդ եմ, ասում եմ, ես առողջ եմ։ Բայց իրականության մեջ ես հիվանդ եմ։ Ու իրանք էս են ասում, իբր թե դա ուժեղ հավատացյալ մարդու խոսք է, որ եթե ասում ես, որ ես առողջ եմ, սրանով դու նախ բացասական բաներն ես մերժում, երկրորդն էլ ոնց որ ասած առողջանաս, բայց Սուրբ Գիրքը ոչ միտեղ դες բան չի ասում։ Կամ ասում է գրպանումս այսքան գումար կա։ Հարցնում են կա թե չկա, ասում են ես ասում եմ որ լինի։ Կամ դավանում են այսիշ մարդու հարստությունը տունը իմն է։ Ասում են բայց քոնը չի իրանն ասում, դավանում են որ լինի։ Բայց այդ պայն ինչ որ ասում է ինքը ներկա կատարվածի նման է ասում, եղածի նման է ասում, եւ դա սուտ է, չկա։ Ուրիշ բան է, ես հավատում եմ որ Աստված ինձ կբժշկի։ Ես վստահ եմ, որովհետև Տերը խոսել է, եթե հիմա հիվանդ եմ, Տերը խոսել է իմ այս խնդրի մասին, որ ես քեզ բուժելու եմ, ես կարամ ասեմ, հավատում եմ, Տերը ինձ կբուժի։ Բայց որ ասեմ հիմա ես հիվանդ չեմ, սուտ եմ խոսում, հիվանդությունը վրես է։ Էսի վարդապետություն է, տարածվել է շատ տեղերում։ Մարդիկ այսպես արխային սուտ են խոսում ու հանգիստ են, որովհետև իրենց սովորեցրել են, դա ձեր հավատքի դավանությունն է, դավանություն տվեք։ Հավատքի դավանությունը ուրիշ բան է։ Այն ինչ որ ասենց ասած Տերը խոստացել է, մարդը պիտի ժամանակի մեջ այդ խոստումը ընդունի, վերցնի։ Այդ դա կարող է մարդը դավանի, որ օրինակ Աստված ինձ համար հավատում եմ,
Էս ինչ բանն է պատրաստել։ Էս ինչ բարիք է, էս ինչ օրն է, հավատում եմ դրան։ Զդավարան որ Տերը ինձ օրհնելու է, բուժելու է, փրկելու է, անելու է։ Ապագա հույսի ներկա հավատքի դավանությունն ես դու տալիս։ Կամ կա, ասենք, նորից հատուկ վարդապետություն, ես ամենը ասում ենք, որ մենք զգուշանանք, որ հենց այսպիսի անվանումն է տրվել դիլեմաների վարդապետություն, դիլեմա։ Կարելի է ասենց հայերեն, որ բառը ընտրենք, երկընտրանք, բայց որ ավելի մեր ժողովրդական լեզվով ասենք, երկու քարի արանք ընկնելուց, ոնց ասած, ինչպես վարվես, այսինքն, երբ որ անես մի իրավիճակա, դու չգիտես, ճիշտ ասես, օրինակի համար վնաս է գալիս, սուտ ասես, դե մեղք է։ Այդպես իրավիճակներ, ասենք, հնարավոր է մարդը ունենա, որ իրոք այդպես բան կատարվի, եթե ինքը խոսի Իրանից պահանջվող հարցի թեմայի մասին ճիշտը ներկայացնի, հնարավորինակ մեծ վնաս կա։ Մեծ չարի գա ինչ-որ մարդկանց։ Իսկ եթե սուտ էլ խոսի, մեղանչում է Աստծո առաջին։ Այդպես վարդապետություն են մշակել ու հիմնավորել են իբր թե հիմնավորել են, որ Աստծո կամքը սա է, եթե պիտի մեկին վնաս հասցնես քո ճշտով, ավելի լավ է սուտ խոսա։ Այսինքն առիթ են տալիս, նորից արխայնացնում են սուտ խոսալուն, մեղանչելուն։ Ու զարմանալին է, ասենք, որ վերցնում են Սուրբ Գիրքը ու Սուրբ Գրքից օրինակներով էդի ապացուցում են, իբր թե դա այդպես է։ Խոսքը օրինակի համար Հակոբի մասին է, Աստծո մարդ Հակոբի, դու գիտեք, Հակոբը Իսահակի որդին էր, չէ, Իսահակն էլ Աբրահամի։ Հակոբը, ասենք, նայում է Սուրբ Գրքում ներկայացնում է մի հատ Աստծո օրհնությունների համար նախանձավոր, ձգտող մարդ։ Ու այդ հարցում, քանի որ իր եղբայր ուներ Եսավի հետ ոնց որ ասած, հա խնդիր էր առաջանում։ Անկամ Սուրբ Գիրքը ասում է չծնված նրանք իրար հետ խնդիր ունեին։ Ասում է Ռեբեկան, երբ որ զգաց, որ զույգ են իր որովայնում, զրուկ տղան են, տեսավ սրանք կռվում են ամեն օր, ասում է գնաց բան տիրոջը հարցնել է, ի՞նչ բան է։ Անկամ երբ որ դուրս պիտի գար առաջնեկը Եսավ, որ պիտի արդեն լույս աշխարհ գար, ասում է Հակոբը նրա ոտից բռնել էր, այսինքն առաջինը Եսավն էր դուրս գալիս, ինքը էլի կռիվ էր անում, բռնում էր, որ առաջինը դուրս չգար։ Դրա համար Հակոբ դրեցին անունը, դա նշանակում է գարշապարից բռնող։ Ոտից բռնել էր։ Հետո տեսնում ենք, երբ որ բան եղավ, ասենք իրավիճակ ստեղծավ, որ որպես Եսավը մեծ պիտի առաջնեկության օրհնությունը ինքը ունենար, որպես առաջնեկ, առաջի ծնված մեծի, Հակոբը ամեն գնով ուզում էր, որ Աստված իրեն օրհնի, փափագ ուներ Աստծո առաջին դրա։ Ու տեսնում եք, ասում է, պահ եկավ, ինքը այդ պահը օգտագործեց իր համար։ Եսավը եկավ դաշտից եւ սոված էր, շատ սոված էր, եւ ինքն էլ ասում է թանապուր էր, ոսպով ապուր էր սարքել, եւ առաջարկ արել, ուզեց որպեսի ուտեր, բանը, Հակոբը ասեց, մինչև որ այսպես անենք, ես քեզ ապուրը կտամ, դու քո առաջնեկության օրհնությունը ինձ տուր։ Ինքն էլ ասեց, որ հիմի պետք է սովածությունից ընկնեմ, մեռնեմ, որ մեռայլ օրհնությունը ինձ ինչի՞ սա պետք, քեզ ելնի։ Այսինքն ինքը իր աշկին, Եսավի աշկին չերևաց այդ օրհնության արժեքը, որ Աստծո օրհնություն էր, առաջնեկության օրհնություն էր։ Մի աման թանապուրով ծախեց։ Քեզ ելնի, թող մենակ ես զգուշտ մնամ։ Շատ հաճախ հիմա են մարդիկ այտենց անում, մարդիկ, որ հավատացել են, անես բաներով են փոխում իրենց օրհնությունը, ասենք, այս աշխարհի ինչ-որ սուտ բաներով ու չեն հասկանում, թե ինչ թանկ բան փոխեցին, կորցրեցին, թողեցին հանուն ինչ-որ աշխարհի մի սուտ բաների։ Համենայն դեպս, եւ ինչ կատարվեց, Հակոբը, ասենք, ոնց որ ասած, երթում ծրեց Եսավին, որ Իրան պիտի լինի ու այդպես եղավ, ոնց որ ինքը այդ բանը կատարվեց։ Հետո եկավ ժամանակ, երբ որ Իսահակը արդեն ծերեր, կանչեց Եսավին, իր մեծ տղային, որպես առաջնեկի, ասես, քանի չեմ մահացել, աշկերից էլ ինքը տկարացել է, լավ չէր տեսնում, գնա որս արա ինձ համար լավ խորտիկներ պատրաստի, ուտեմ, քեզ օրհնեմ, առաջնեկության օրհնությունը քեզ տամ, Եսավ։ Ասում է, Ռեբեկան լսեց, Հակոբի մայրը, Հակոբին
մղեց, որ գնա սուտ խոսեի, խափի իր հորը Իսահակին, Եսավ որպես ներկայանա, որպես մեծ եղբայր ներկայանա եւ օրհնությունը վերցնի։ Ու այդպես էլ եղավ։ Հակոբը եկավ, խափեց հորը, հայրն էլ դե ոչ տեսնում էր, հետո ինչ-որ բաներով էլ ոնց որ համոզվեց, մտածեց, որ Եսավն է, օրհնեց Հակոբին։ Հետո ապագայում տեսնում ենք ինչ, տեսնում ենք այն Աբրահամի վրա խոստացված օրհնություն, մենք գիտենք, Աբրահամին Աստված էր խոստացել, որ բոլոր ազգերը, բոլոր ժողովուրդները քո սերունդով պիտի օրհնվեն։ Այսինքն մենք գիտենք, դա Քրիստոսի մասին էր։ Աբրահամի որդի Քրիստոսի մասին, ասենց ասում։ Չէ՞, այդպես նաև Սուրբ Գիրքն է ասում։ Այսինքն որպես Աբրահամի սերունդ։ Տեսնում ենք Հակոբով իրոք այդ բանը խոստումը կատարվեց։ Հակոբի սերունդն էր, որ ոնց որ ասած սերունդ գնաց, եկավ մի պահ, որ Հիսուս ծնվեց, Քրիստոս ծնվեց։ Աստծո որդին այդ սերնդից ծնվեց, մարմին առավ, եւ Հիսուսով այսօր ամբողջ ազգերն են օրհնվում, Հիսուսի անունով օրհնվում են իրոք։ Շնորհիվ այդ անունի մենք ունենք կյանք, փրկություն, Աստծուն մոտենալ, ժառանգություն, հավիտենական կյանք եւ ամեն ինչ է։ Հակոբով եղավ։ Ու ինչ են ասում, ասում ենք, տեսեք, Հակոբը հանուն նրա, որ այդ օրհնությունը ստանա իր հորից, ասում են, տեսեք, Հակոբը սուտ խոսեց, ու իրոք Աստված էլ հաստատեց այդ օրհնությունը տենում ենք Հակոբի ու սերունդի վրա, Եսավի վրա էլ չենք տեսնում։ Բայց իրականությունը տենց չի, սխալ են մեկնաբանում ու Սուրբ Գիրքը ճիշտ չեն ներկայացնում ոնց եղավ այդ բաները։ Այդ Աստված ստությունը չի օրհնի։ Անիրավության պարված գործը չի օրհնվում Տիրոջ մոտ։ Այլ ինչ ենք տեսնում, օրինակ հետա հաջորդ մասում, հաջորդ գլխում, որ Ծննդոց 28-րդ գլուխ, եթե ես կարդամ 1-ից 4 խոսքերը, տեսնում ենք օրհնությունը եղավ, դրանից հետո Իսահակը կանչեց ու Հակոբին օրհնեց։ Ոչ թե այդ էր, որ խափելով Հակոբը վերցրեց, չէ։ Իսահակը արդեն հասկանալով, ոնց որ ասած, ընդունած լինելով իր օրհնությունը տվեց, ընդ որում այն օրհնությունը, որ իրոք Աբրահամին ասված օրհնություն էր։ Չասեց ուղղակի հաջողակ լինես, շատ փող ունենաս, շատ հարստություն ունենաս, հենց Աստծո օրհնության մասին խոսեց, որ ծրագիր էր դրված, չէ, որ քո այս օրհնությունը, ինչպես ասեցի, որ բոլոր ազգերը պիտի քո սերունդով օրհնվեն։ Կարդամ, ասում է, եւ Իսահակը կանչեց Հակոբին, ուրեմն այդ դեպքից հետո է արդեն։ Եվ օրհնեց նրան, եւ պատվիրեց նրան ու ասեց նրան. Քանանի աղջիկներից կին չառնես, վեր կաց գնա Փադամ Արամ միջագետք, քո մոր հայր Բաթուելի տունը, եւ այնտեղից քեզ համար կին առ, քո մոր եղբայր Լաբանի աղջիկներից, եւ ամենակարող Աստված օրհնե քեզ, եւ քեզ աճեցնե, եւ քեզ շատացնե, եւ դու ժողովուրդների ժողով լինես, եւ տա քեզ Աբրահամի օրհնությունը, եւ քո սերունդին քեզ հետ քո պանդխտության երկիրը ստացվածքի համար, որ Աստված ասել է Աբրահամին, եւ Իսահակը ճանապարհեց Հակոբին եւ այլ։ Այսինքն տեսնում եք, այստեղ արդեն այդ դեպքից հետո հենց իրական օրհնությունը խոսեց։ Այս պատճառով, որ արդեն իրավացի, արդարացի ոչ թե ստով եղածներ, այս պատճառով, որ իրոք հետագայում Հակոբի սերունդը օրհնված սերունդ եղավ։ Հենց Հակոբի սերունդով, ինչպես ասեցինք, խոստացված Քրիստոսը ծնվեց, խոստացված օրհնությունը եղավ աշխարհի բոլոր ազգերին։ Այսինքն ոչ թե ստի։ Հասկանում եք, բայց այս մասը չի կարդացում, չի ներկայացում, մենակ այնա ներկայացում։ Տեսեք, խափեց, բայց քանի որ բարի բանի համար էր խափում, օրհնության ձգտում ուներ, թեկուզ խափելով, բայց Աստված իրան օրհնեց, երբ որ խափեց։ Չէ, այդպես բան չկա, Աստված չի փոխվում։ Աստված արդար Աստվածը, սուրբ է եւ անիրավության վրա օրհնություն չի բերում։ Նաեւ մեկ ուրիշ օրինակ էլ բերեմ ու վերջացնեմ, կա մի այսպիսի օրինակ էլ, որ նույնպես հիմք է հանդիսանում, կարծես թե առիթ է տալիս մարդկանց, որ սուտ խոսան ու հանգիստ լինեն, մտածելով, որ Աստված ընդունեց իրանց սուտը, հասկանում էր։ Ուրեմն, երբ որ Իսրայելը պիտի մտներ Քանանու երկիր, նա պիտի մտներ գրավելով։ Այդ երկրում ժողովուրդներ կային ապրող, նա պիտի քայլ, ասենց ասած, իր ճանապարհը բացեր, քաղաք, գյուղ գրավելով պիտի գնար, պատերազմ պիտի լիներ։ Եվ ինչ կատարվեց, ասում է, Հեսուն, որ Իսրայելին առաջնորդում էր,
հետախուզներ ուղարկեց, որ հետախուզեն տարածքը, ժողովուրդը, թշնամուն, եւ ասում է հետախուզները եկան մի կնոջ մոտ, որը Սուրբ Գիրքը ասում է Պորնիկ Ռախաբ էր իր անունը։ Եվ երևում է ասենք այդ վարքի տեր։ Ասում է այս կինը ընդունեց իրանց իր տունը խաղաղությամբ, հենց այսպես գրված է, հետո այդ երկրի թագավորը իմացավ, որ թշնամուց հետախուզներ են եկել ու եկել են այդ կնոջ տունը։ Մարդիկ ուղարկեց, ասեց դրանց ոնց որ հանձնի մեզ։ Ռախաբն էլ ասում է նրանց խաբեց այդ ուղարկված մարդկանց, ասեց դրանք ճիշտ եկել են, բայց գնացել են, հələ գնացեք մանեկը կգտնեք։ Բայց ինքը այդ պայն թաքցրել էր այդ հետախուզներին կտուրում, ծղոտի տակ, այդպես է գրված։ Եվ Ռախաբը այդ պայն ոնց որ այդ հետախուզներին ասեց, տեսեք, դուք ինձ բարիք արեք, որովհետև ես բարիով ու խաղաղությամբ վարվեցի ձեզ հետ, երբ որ կգրավեք այս քաղաքը, իմ տունը, իմ հորս, մորս, եղբայրներիս, հարազատներից, որ այս տան մեջ կգտնվեն, նրանց վնաս չտաք։ Եվ այդպես էլ եղավ հետագայում տեսնում ենք։ Ու սենց են ասում, տեսակ, Ռախաբը լավություն արեց մարդկանց ստով, այդ ստի ոնց որ ասած, այդ արածի պատճառով թեկուզ ստով էր Աստված նրան օրհնեց։ Այսպես են ասում։ Բայց իրականության մեջ այստեղ ուրիշ պատճառ կար։ Նախ ճիշտ է որ նա բարիք արեց, բայց էս էր Սուրբ Գիրքը նկարագրում է նրա հավատքը։ Եբրայեցիս թղթում ասում է Ռախաբը իր հավատքով պրծավ այն չարիքից, որ այդ ամբողջ քաղաքի վրա պիտի գար։ Բոլորը կոտորվեցին, Ռախաբը իր ընտանիքով պահպանվեց, բայց ինչի համար նա հավատաց Աստծուն եւ ասում է այդ լրտեսների խաղաղությամբ ընդունեց։ Հենց իր վկայությունը, որ կարդում ենք, ասում է ինքը ասում էր, ես հավատում եմ միակ Աստվածը ձեր Աստվածն է։ Ես հավատում եմ, որ պիտի նա այս տարածքները հանձնի ձեզ։ Նա խաղաղությամբ վարվեց այդ մարդկանց հետ, ոչ թե ասես դուք մեր թշնամիներն եք ու չէ, իր հավատքի պատճառով որ տեսել էր, նա ընդունեց, Տիրոջ Աստծուն էր ընդունել եւ Աստծու ոնց որ մարդկանց համաձայն էր Աստծու հետ, չէր հակառակվում Աստծո ծրագրին։ Երկրորդն էլ եւ ասում է խաղաղությամբ ընդունեց նրանց։ Երկրորդն էլ էս է, նա երթում էր տվել, ասեց երթվեք ինձ Տեր Աստծո անունով, որ պիտի մեզ ձեռ չտաք, չկպնեք։ Մենք պիտի ազատվենք։ Եվ հետագայում որ կարդում ենք օրինակ Հեսուի 6-րդ գլուխ 20-րդ խոսքից կարդամ ձեզ համար, եւ ժողովուրդը աղաղակեց փող հնչեցնելիս, եւ երբ որ ժողովուրդը փողերի ձայնը լսեց, եւ ժողովուրդը բարձրաձայն աղաղակեց, պարիսպները վայր ընկան, եւ ժողովուրդը վեր ելավ քաղաք, եւ ամեն մեկը ուղիղ առաջ եւ քաղաքն առան։ Եվ քաղաքում եղող բոլոր թե այր, թե կին, երիտասարդ եւ ծեր, արջար, ոչխար եւ էշ սուրի բերանով կոտորվեցին։ Եվ Հեսուն ասեց այն երկիրը լրտեսող երկու մարդկանց. գնացեք այն Պորնիկ կնկատունը եւ հանեցեք այնտեղից այն կնկան եւ նրա ամեն ունեցածը, ինչպես որ նրան երթում արեցիք։ Իսկն երթվել եք Աստծո անունով, ուրեմն պիտի կատարեք։ Այս կինը Աստծուն ընդունել էր որպես միակ ճշմարիտ Աստված եւ չէր պատրաստում այլ հակառակ ընդունում էր նրան նրա ժողովրդին էլ։ Բայց ինքը գաղափար չուներ, հասկացողություն չուներ այն առումով, որ այդ Աստված օրինակի համար ինչն է սիրում, ինչն է հավանում, Աստծո իրավունք պատվիրան, ինքը այդ հավատքով շնորհ գտավ, որ խաղաղություն արեց ընդունեց։ Այս երթումը ոնց ասած երթումն էլ ապացուցա, որ այդ կինը հասկանում էր Աստված մեծ է, այդ անունով երթումը չի խախտվելու, դրա համար ինքը երթում անել տվեց։ Ինչ եմ ուզում ասեմ։ Տերը սենց չէր, որ իրան օրհնեց ստության համար, իր հավատքի համար, իր ընդունելու համար։ Բայց քանի որ ինքը չճանաչող էր Աստծուն, ոնց որ ասած, ժամանակ կգար, կճանաչեր, հաստատ ինքը կհասկանար, որ սուտը ինչ բան է, ինչպես է ընդունվում Աստծո կողմից, այսինքն մեղադրվում է, եւ ինքը կաշխատեր արդեն այդ հարցերում ոչ թե այդ ձևով հարցերը լուծեր, այլ առանց ստի։ Համենայն դեպս թող Տերը օրհնի մեզ, ժողովուրդ ջան, ինչի համար էս օրինակները բերեցի, որովհետև հիմնականում սենց օրինակների վրա հենվելով իբր թե Սուրբ Գրքից ապացույց են տալնում, որ հավատացյալները կարան իրավիճակի մեջ կողմնորոշվեն, եթե տենում են սուտ խոսալը բարի կբերի, թող սուտ էլ խոսան, բայց այդպիսի բան չկա, սրանք հենց խոսողները ստախոսներ են։ Սուտա եւ Հայտնության 21-րդ գլուխ 8-րդ խոսքը կարդացեք, ամեն տեսակ ստախոսների տեղը կլինի կրակե լիճը, որն է երկրորդ մահը, այսինքն ինչ տեսակ էլ սուտ խոսա,
Եթե դա սուտ է, ուրեմն նրա տեղը կրակելիչն է։ Սուտի վարձքը մահն է, հավիտենական տանջանքն է։ Ուրեմն թողտերը օրհնի մեզ, մենք իրոք ընտրենք ճշմարտությունը խոսենք։ Ընտրենք ճշմարտությունով վարվենք։ Խնդրենք Աստծուն, որ մեզ իմաստություն տա, որ դժվար պահերին մենք ոչ թե սուտով մեր անձը փրկենք կամ մեկին բարի կուզենանք անենք, այլ Աստծո իմաստությունով վարվենք։ Եթե դու Տիրոջ առաջին ուղիղ ես, Աստծո պիտի քեզ շնորհ տա եւ դու մաքուր մնաս, ոչ մեկին վնասես, ոչ էլ անիրավություն խոսես։ Հաստատ իմանանք։ Բայց սա մեր ընտրությունը, հաստատ ընտրությունը։ Ուզեմ որպեսզի մենք այս կամից հետո ուղղակի բնակարա, եթե մարդը ստեր է ունեցել կամ այդ սուտ խոսալու մտքի հետ դες հոժարված է ու իրեն արդարացրել է, խոստովանի մարդը Տիրոջը։ Տեր, ես այս մտքին եմ եղել, ես դեռ այս որոշում ունեմ, որ պարագաներ կա, այո, կարող եմ սուտ խոսել։ Խոստովանես, ես սխալ եմ։ Ներում խնդրի արած մեղքերի համար, այսինքն ստերի համար եւ հաստատ որոշում, որ ես պիտի ճշմարտություն խոսեմ, Աստծո կամք ու պատվիրան պիտի կատարեմ եւ Աստված էլ հավատում եմ ինձ կօրհնի։ Աղոթք անենք։